Ողջույն, ողջույն ժողովուրդ ջան։ Հուսամ լավ եք։ Պիտի խնդրեմ, դու գիտեք, երբեմն լինում են եթերներ, որոնց տարածումը շատ ողջունելի է, ու սա այդ եթերներից է։ Շատ կարևոր թեմայի ենք անդրադառնալու, ուստի խնդրում եմ, որ թե դիտեք ամբողջովին, թե տարածեք ձեր էջերում։ Ասեմ, որ երկարատև ընդմիջումից հետո առաջին անգամ եմ Facebook-յան եթեր անում, հնարավոր է դիտողականությունը այդտեղ մի փոքր տուժի, ուստի բոլորի աջակցությունը կարևոր է։ Իմ եթերները սահմանափակված են, մի երկու օր առաջ են բացվել, ու արդեն ես կարող եմ դարձյալ եթերներ անել։ Այս պայի դրությամբ ես գտնվում եմ Վայքում, ավելի կոնկրետ Հերհեր գյուղում։ Ասեմ, որպես նախաբան, մի երկու շաբաթ առաջ ես հեռուստատեսությամբ իմ հաղորդման շրջանակներում անդրադարձել էի մի խնդրի, որ զարգացման ծրագրերի, գյուղի զարգացման ծրագրերի մեջ կան արհեստական որոշակ, ըստ ամենայնի, արհեստական խոչընդոտներ, որովհետև ինձ դիմել էր մեր շատ լավ ընկերուհիներից մեկը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի մարդ, ով ցանկություն էր հայտնել, որպեսզի օգտվեր ծրագրերից, տվյալ գյուղը, համայնքը զարգացնելու համար փոքրիկ հյուրատուն էր, հյուրատունը սարքել, կառուցել, ունի մեծ ծրագրեր, հյուրատունը գուցե փոքրիկ, բայց ծրագրերը շատ մեծ են, ամբիցիոս ծրագրեր կարելի ասել անգամ, ու հայտնվել է խնդրի առաջ, որը կապված է հոսանքի հետ։ Ես եթերի ժամանակ ասացի, որ դե հեցը ով է, ինչ է, ինչով է զբաղված, բոլորս հասկանում ենք, նաև հասկանում ենք դրա տակ թաքնված քաղաքական շերտը, բայց այնուամենայնիվ համայնքը ունի գյուղապետ, համայնքապետ, ովքեր որ իմ կարծիքով ամենայն հարգանքով, բայց իմ կարծիքով որպես ղեկավար մարմին կարող են միջնորդել, փորձել դա անել, այսինքն իրենց կողմից փորձել դա անել, միջնորդել, մի նամակել իրենց փորձային հղին, թող ստանային բացասական պատասխան, գոնե մարդիկ կիմանան, որ որոշակիորեն աջակցություն կա։ Այս իմաստով ունեցել եմ խոսակցություններ, անկեղծ ասած, իհարկե շատ փակագծեր չեմ բացի, բայց այնուամենայնիվ խոստացա Սուսաննային, որ անպայման կայցել եմ Հերհեր, ու հենց այդտեղից վիզուալ համել բոլորիս համար եթեր կանեմ։ Ուրեմն տեսեք, այստեղով անցնում է ճանապարհը, հիմնական ճանապարհն է, երբ որ այդ Վայքից արդեն մտնում եք դեպի Հերհեր, այստեղից արդեն մի փոքր, ասեմ, որ ճանապարհը լավ վիճակում է հիմնականում, այս կողմից արդեն գյուղ մտնող կամ տվյալ հյուրատուն բերող ճանապարհն է, գռնտային է, բայց բավականին անցանելի։ Սա մեծ հաշվով նախամուտք, ասենք, կառուցածի։ Սուսաննա ջան, պահել եմ ես կողմ, նախ ողջույն, հարգանքներս, շնորհակալություն մեզ դիմելու ու հյուրընկալելու համար։ Հիմա մի հատ ընդհանուր ցույց տանք տարածքը, ու մարդկանց բացատրենք ինչա կատարվում։ Ես կխնդրեմ այնքան տարածեք, ժողովուրդ ջան, որպեսզի համապատասխան գերատեսչությունները նույնպես սա տեսնեն։ Ուրեմն, սա բուն հյուրատան տարածքն է, իմիջայլոց այստեղ ստանոկներ են, որոնք որ գործելու դեպքում, աշխատելու դեպքում, եթե հոսանք լինի, աշխատելու դեպքում կարող են օգնել, որպեսի գյուղացիներից մի քանիսը աշխատանք ունենան, ծրագիր այդ մասով նույնպես կա։ Այստեղից այսպես առաջանում եք, իմիջայլոց, սա այսպես ասեմ, բոլորիդ ենք հրավիրում, ովքեր սիրում են բնության գրկում ժամանակ անցկացնել, Հերհեր ճանապարից կտեսնենք քամփինգ, չէ՞, գրված է պատի վրա։ Հա, ո՞նց։ IS camping։ Այն, այսպես սիրուն, առաջանում ենք, դե այստեղ արդեն ավելի գեղեցիկ մասնա, վրանների համար նախատեսված տեղեր, կարող եք վրանների մեջ ապրել, եթե ցանկանում եք գիշերը անցկացնել վայրի բնության մեջ, իր բոլոր հարմարություններով, երեխաների համար անգամ փոքրիկ լողավազան կա, մի խոսքով գեղեցիկ բնության գրկում կարող եք գեղեցիկ ժամանց անցկացնել։ Այս ամենը կարող է, ինչ խոսք, զարգանալ, եթե լուծվի հոսանքի հարցը, կամ գոնե օգնեն, որպեսզի հոսանքի հարցը լուծվի։ Ինչու չի լուծվում, Սուսաննա ջան, այստեղից երևի թե արդեն
դու պիտի սկսես մեզ մի երկու բան պատմել սկզբի համար, ես իհարկե կողքից արդեն կօգնեմ քեզ։ Ինչու չի լուծվում, ասեմ, նախ ուշադրություն դարձրեք մեր լարերին։ Բարձրանանք վերևից, որ կյանքի լարերի բարձրությանը, որը ինքնին վտանգավոր է կյանքի համար, լարի բարակությանը խնդրում եմ, եւ Սյունի, որը տնկել է իմ պապը։ Այս Սյունը տնկել է դեր Սուսաննայի պապը, որը որ ուժեղ քամիների ժամանակ պարկում է։ Լարն էլ կոտ ընկնում է, կտրվում է եւ վտանգավոր է։ Այստեղից էլ գյուղ մտնող ելնող տրակտորների ճանապարհն է, որը կարա խոսալով գնան։ Հա, ուրեմն հաջորդի 19 թվականից նամակով դիմումով դիմել եմ հեծին։ Հեծը ինձ նամակ պատասխան է գրել, որ 19 թվականին ինքը կարողացել է ընդամենը վերի փոխի սյուները հիմնական, այ հենա տեսնում եք, սպիտակույնի սյուները փոխել է, եւ այս 300 նշած 400 մետր ինչքան ինքը ճունի պահուստում, պահուստային ֆոնդի բավարար չի, որպեսզի եւս 3 այսպիսի սյուն բերի հասցնի իմ տուն փոխելով լարերը, որ ես կարողանամ սա աշխատացնեմ, ընդ որում 572 հոգուց բաղկացած գյուղացուն դրամադրեմ մոտ 20-ին աշխատատեղ։ 20? 20, մոտ 20-ին, մոտ դա ասում եմ սեզոնին էլ իրանք դառնում են 30 հոգի։ Սա այսպես։ Հիմա չդիտարկեք որպես բողոք, բայց 19 թվականից ի վեր 21 եւ 22 թվականին սյուները մեր ներկայիս հեցի պետ, վայքի հեցի պետ պարոն Արագած ազգանունը չեմ հիշում, ձեռքա բերել տարածք եւ շատ արագ ինքը փոխել է սյուները, կարող եք հետո տեսնել։ Այսինքն Արագածը ով եղել է մարսպետ, հետո գնացել է հեցում ինչ որ պետ, հա, հեցի պետ եւ այլն։ Ինչա իմ ասածը, այդ դեպքից հետո ես դիմեցի իհարկե նորից հետ, ինձ պատասխանեցին հարգելի քաղաքացուհի, իդեպ, գիտեք 4 սյուն կարող ենք ձեզ տրամադրել, բայց դուք պետք է վճարեք 5 միլիոն։ Անձնական խնդրանք ունեմ բոլորիդ, պարոն Արագած, ցույց տվեք ձեր 50 միլիոնանոց չեքը եւ ես 1 օր հետո վճարեմ իմ 4 սյունի 5 միլիոնը։ Ահա մի ռոպե կներեք, հասկացան չէ՞ խոսքը ինչու՞ մնա տանում։ Մարդ ով հեծում բաժնի պետա, նախկին էլ մարս պետա եղել, անձամբ չեմ ճանաչում, ոչ մի անձնական բան չունեմ, բայց հետաքրքիր համեմատությունա ունի հողատարածք, որտեղ 30-ից ավել այդ սյուներից պաուստային ֆոնդից տեղադրվել է, ու այդ նույն մարդը այսօր ասում է 4 սյան արժեքը 5 միլիոն է։ Մենք լավ ստացվում է այդ պաուստային ֆոնդից, որ 5 միլիոն պիտի տամ, ստացվում է, որ դու քո մոտ 40 սյանը մոտ 50 միլիոն պիտի տված լինես։ Ճիշտ է, ճիշտ է։ Կարելի է տեսնել չեքը։ Եթե դա կոռուպցիայի մասին չի, եթե դա պաշտոնական դիրքի չարաշահման մասին չի, ապա ի՞նչ խնդիր կա։ Ունենում եք բաժանորդ, որը վճարում է կատարում հեցին, պիտի որ հեցի տնօրինությունը դա ձեռնտու լինի։ Չէ, եթե դա վաճառվում է այդ գինն, պիտի որ ձեռնտու լինի։ Մենք բաժանորդ ենք։ Հի պայմանագրով մենք բաժանորդ ենք։ Համաձայն պայմանագրի կետում նշված, մենք խոսել ենք նաև իրավաբանների հետ, իրենք մեզ իրավաբանորեն պատասխան են տվել, որ այս տարածքի համար պետք է 4-ից 5 սյուն, որը ի վիճակի չեն 19 թվականից առ այսօր պահուստային իրանց ֆոնդը չի ներառվել։ Հարց հարգելիներս, ապա այդ 40 սյունը որտեղից է ներառվել։ Եթե մենք ուզում ենք մեր գյուղը զարգանա, իսկ եթե զարգացած գյուղը երիտասարդը երբեք չի թողնի, Երևան չի գնա, Յանդեքս չի քշի, նա կվերադառնա, իսկ գյուղը ո՞նց է զարգանում, երբ որ բնակիչները ունենում են ամեն օրյա աշխատանք։ Եթե ես այստեղ տրամադրում եմ 20-ից 30 հոգու աշխատող սեզոնային, իսկ այն այգիներում, չհամարեք բողոք, խնդրում եմ ճիշտ հասկացեք, այն այգիներում աշխատում է նախկին գյուղապետը եւ իր օգնականը, ուրեմն եթե այդպես ենք զարգացնելու գյուղ, ես նախապես ասեմ, ես սա ծախում եմ եւ դուրս եմ գալի երկրից, որովհետեւ ինձ ոչ մի հարցում չի աջակցում։ Հեցը քաղաքապետարանը, վայքի քաղաքապետը երբևիցե չի եկել իմ տարածք, չի ծանոթացել իմ գործունեության հետ, եւ մեր հերհերի գյուղապետը, որ ասում է ես ինչ անեմ, ընդամենը պետքա դիմում ներկայացնեն, խնդրանքով խնդրենք աջակցենք այս տարածքը զարգանա, զարգանա գյուղն է, կզարգանա գյուղը, երեխաներն են հետը,
նույն կերպ կզարգանան։ Իմիջայլոց ժողովուրդ ջան, օրինակի համար ասեմ նաև, այստեղ, ահա ես տարածքում, այս ճանապարհի եզրին, այս մեծ գեղեցիկ հիասքանչ տարածքում, մեր հայոց լեռների մեջ, այսպես էլի, հա? Ահա, այ հենց այստեղ Սուսաննան ծրագիր ունի իրականացնելու ընկույզի փառատոն։ Փառատոնները գիտեք, մի վայրում է հավաքում, թե վաճառականներին, թե տոնախմբությունների սիրահարներին, դա նշանակում է, որ օրինակ, հիմա դիտում եք, քանիսն էին լսել հեր-հեր գյուղի մասին և քանիսն են եղել հեր-հեր գյուղում։ Իսկ նման փառատոնների միջոցով դա արդեն ակտիվ քաղաքացիներն են կարողանում անել։ Ասեմ ձեզ, թող ոչ ոք չնեղանա, ոչ համայնքի ղեկավարները, ոչ գյուղապետերը, ոչ մարզպետները, ոչ անգամ երբեմն կառավարության ամենատարբեր անդամները չեն կարող զարգացնել գյուղը առանց ակտիվ քաղաքացիների, դա բացառվում է։ Նման կառույցները կարող են ծրագրեր առաջարկել, որից օգտվող քաղաքացիները կարողանան իրականացնել այդ երազանքներն ու պատկերացումները։ Այս պարագայում սա կարող է երազանք չլինել, սա կարող է լինել ընդամենը ֆիքսած օրով նպատակ կամ աշխատանք, որը հանգիստ կարա իրականացնի քաղաքացին։ Այս դեպքում այդ չաջակցելու թեման ինչի մասին է ախր։ Լավ, ասենք, գիտեք, ես իհարկե շատ լավ տարանջատում եմ հեծի ֆունկցիան էլ, գյուղապետարանինն էլ, քաղաքապետարանինն էլ, բայց մի հատ հարց, այ սենց համեմատական եմ բերում, վարչապետը իր վարչապետ հալով, շատ լավ տարանջատելով իր ֆունկցիաները, գնացել դուշու կախիչ էր ստուգում։ Լավ, դուք ձեր մոտ մարդ ա եկել ներդրումային ինչ-որ ծրագրով, շատ փոքրիկ թող լինի, չնայած չեմ կարծում, թե հեր-հերում այլ ծրագիր ա իրականացվում։ Չեք ասում, քաղաքացի ջան, մի հատ արի տեսնենք, ինչ կարող ենք անել, մենք ինչ կարող ենք անել։ Քաղաքացին ասում ա, շատ բան չեմ ուզում, որ խնդրեմ, մի հատ դուք էլ ձեր անունից դիմում կգրեք, ուղարկենք, տեսնենք ինչ ա տեղի ունենում, եթե կմերժեն, կմերժեն, գոնե կիմանանք, դուք փորձել եք աջակցել, մարդը իրան մի քիչ ամուր կզգա այդտեղ, ոչ թե ամեն մեկ ասի, ու սա տարածված ա Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ամեն մեկը իր հերթին ասում ա, դե մայա խատաս կրայո, իմ գործի մեջ, իմ ֆունկցիաների մեջ, իբր իրանց ֆունկցիաները մի հատ թույն անում են, այն էլ մեր ֆունկցիայի մեջ չի, չհասկացանք, տես չի լինում, տես չի կարելի։ Ես իմիջայլոց ասեմ ավելին, շատ հնարավոր է օրվա մեջ գյուղապետին տեսնենք, մի քիչ կզրուցենք, ընկերաբար, եթե ցանկանա ընկերաբար, եթե ցանկանա բանավիճել, բնականաբար սիրով պատրաստենք, ես հիմա այստեղ եմ որպես հանրային օրակարգի պաշտպանության նախագահ, հոբ հասարակական կազմակերպության նախագահ, եթե ցանկանանք բանավիճել, սիրով պատրաստեմ, եթե համայնքի, վայք համայնքի ղեկավարը կդիտի տեսանյութը, կցանկանա էլի կապվեր զրուցելու, դարձյալ սիրով պատրաստեմ, անգամ կարող է ուրժամ ասել, ես կմոտենամ, ես չեմ ալարի, իսկ մարզպետարանի հետ կապված, տեսնենք, մարզպետի մասով բան կասել, խնդրեմ։ Ես ուղղակի հիացած եմ մեր նոր մարզպետի աշխատանքով, որ իրոք զարգացնում է գյուղերը, ասեմ եւս հերհերը ոչ մի իրամիջոցառման չի մասնակցում, կլինի սպորտ, կլինի խաղ, կլինի տարբեր զվարճանքներ, հերհեր գյուղը վայք քաղաքի հետ եւ հարագից գյուղերի հետ չեն մասնակցում, բայց մեր նոր մարզպետը բավականին արտնացնում է մեր բոլոր գյուղերը, ժողովուրդ, հերհերցիներ, զառիթափցիներ, ես չգիտեմ էլ որ կարմրաշենցիներ, մի հատ եկեք հասկանանք խնդիրը որն է, մարզպետը կատարում է հիասքանչ իր աշխատանքը, բայց այլ ցածր կառույցները խոչընդոտում են, ի՞նչն է խնդիրը։ Իսկ մատել ինչ որ տենդերի թեմա էր եղել, ցանկանում ես դրան խոսել։ Այո, իհարկե, ուրեմն հա, անդրադառնամ էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեն, որ այդ հաջորդ երևի ձեր հաղորդում իրաց կնվիրվի, դրամաշնորային ծրագիր են ներկայացնում, որտեղ պահանջում են մի ուշագիր պայմանագիր, որ ես պետք է քաղաքապետարանի հետ կնքեմ, որ իրանք աջակցեն ինձ, ուրեմն եկել է օրը, որ մենք փոխանցեցինք պայմանագիրը, մեր սիրելի քաղաքապետը, չգիտեմ անունը, գիտեմ, բայց չեմ էլ ուզում տամ, ասեց, նպատակահարմար չեմ գտնում, սրա պայմանագիրը ստորագրեմ, ճիշտ է, մարզպետի շնորհիվ ինքը հաջորդ օրը ստորագրեց, բայց հարգելի քաղաքապետ, եթե դու չես ուզում զարգանալ գյուղը, խնդրում եմ, ազատի մեկ այլ մարդուն թող, որ զարգացնի, որտեղ գյուղերը դա հայրենիքի պաշտպաններն են։ Մի բան էլ իմ կողմից ավելացնեմ, ուրեմն վայքի համայնքապետին,
դե մենք ոնց հասկանում եք կփորձենք կապով լինել, բայց քաղաքացիներից ոչ մեկ հետ ոչ մի բացարձակ ոչ մի տեսակ, ոչ պաշտոնական, ոչ բարոյական, ոչ իրավական իրավունք ոչ մի չինովնիկ չունի դույով խոսելու, սա մեկ։ Երկրորդ, իսկ հնարավորա որ հանկարծ հիմա սա ընդունենք որպես Սուսաննայի ասածը, ընդունենք որպես հաղորդում ու փորձենք իրավաբանորեն խորանա ու հանկարծ պարզվի, որ դա պաշտոնական դիրքի չարաշահում է արդեն։ Կարող է այդպիսի բան լինի։ Լսեք խորհուրդս ու ձեր աշխատանքը ոչ միայն թղթաբանության հետ կապված, այլ քաղաքացիների հետ կապված փորձեք անել բարոյականության սահմաններում ու դրանից դուրս չգաք։ Բոլորդ աշխատում եք ի շնորհիվ մեր ժողովրդի, բոլորդ ունեք աշխատանք ի շնորհիվ մեզ, մենք ենք ձեզ վճարում, որպեսզի դուք ձեր աշխատանքը անեք, կատարեք, ոչ թե սարայով խոսեք, լավ, ուսամ իրար լավ ենք հասկանում։ Եթե առաջիկա 1-2 օրվա մեջ համայնքի ղեկավարը ինձ հետ չկապվի, ես կընդունեմ, որ ուրեմն հասկացել ենք իրար, եթե կկապվեք, ուրեմն կհանդիպենք, խնդիր չկա։ Հիմա ժողովուրդ ջան, դարձյալ եւս մեկ անգամ կրկին ու կրկին խնդրում եմ ձեզ, մաքսիմում տարածեք, որովհետեւ նախ էջիս ակտիվություններ բավականին թուլացել, պասիվացել, երկրորդ հասկանում եք, սա նայեք, սա գյուղական գյուղերի զարգացման ծրագրի մասին է, տվյալ այս հողատարածքը, որ հատկացրել են, այս տարածքը, որ կա, սա նույնպես դրա մասին է, այս մարդը եկել է, փորձում է զարգացնի, սա կառավարության, պետական, սեփական, մասնավոր, չգիտեմ ինչերի, պետական ռազմավարության մասին է, կարող է ծրագիրը պետական ծրագիր չի, կառավարության, բայց ռազմավարությունը պետական ռազմավարության մասին է, ասենք գյուղերի զարգացման ծրագիրը պետության ռազմավարության մեջ է, ընդհուպ միջև իր, ասենք այս նույն սահմանամերձ գյուղերի բանով, բնակչության այս ծրագրերով եւ այլն, բայց հանդիպում են այսպիսի խնդիրներ, ու իմիջիալոց ասեմ, սա հեծի հետ կապված է, ոչ առաջին դեպքն է, ոչ 5-րդ, ոչ էլ 10-րդ, իսկ վայքի ու հերհերի հետ կապված, ես ժողովուրդ ջան, չգիտեմ, վաղը հեռուստատեսության իմ եթերով կհասցնեմ անդրադառնալ թե ոչ, բայց ամեն դեպքում Facebook-ով եւս մեկ եթեր կանեմ, արդեն հերհերի ջրամբարի հետ կապված, որտեղ շատ հետաքրքիր, որի մասին շատ հետաքրքիր բաներ ենք լսում, որը կարծես թե ինչ որ խմբավորում սեփականաշնորհելա, որտեղ կարծես թե ընտրովիա, ով ձուկ բռնի, ով չբռնի, ով իշնի լճապ, ով չիշնի լճապ, ինչ որ նա ցուցանակա դրված ընտեղ, որ չգիտես ով ա բերել, տնկել է ցուցանակը, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ժողովուրդ ջան, զանգեր ինձ գալիս, ես հեսա անջատեմ ու հետ կզանգեմ, մի խոսքով, իսկ հերհերի գյուղապետի հետ երևի թե, չգիտեմ, զանգենք գա, եթե կգա շատ լավ, սիրով պատրաստ ենք զրուցելու, համայնքի ղեկավարին նույնպես սիրով հրավիրում ենք, վայք համայնքի ղեկավար, սիրով հրավիրում ենք, տեսնում եք ծուխը բարձրանում է, մեր հայերիս մեջ ընդունված է հաց հյուրասիրել, հացի սեղանի շուրջ ընդունված է չվիճել, այսինքն մենք կարող ենք բարեդրացիական լավ երկխոսություն ունենալ, միասին մտածենք ինչ կարող ենք անել, եթե դուք կասեք, չէ, մեկա ինչ արել եմ, չի ստացվում, ես հեծը չարիքա դարձել եւ այլն, ես խոստանում եմ հաջորդ կինոն կլինի հեծի գլխավոր գրասենյակներից մեկի մոտ։ Շնորհակալություն ժողովուրդ ջան, եթերը դիտելու եւ տարածելու համար, լավ եղեք։